Համացանցի վերջին օրերի մարտական գեղեցկուհին է ավելի ստույգ նրանցից մեկը, որ Զինուժի օբյեկտիվից հայտնվեց բազմաթիվ օգտատերերի ուշադրության կենտրոնում։ Հայ աղջիկը դիմահարդարման պատերազմ է գնում։ Սիրո խոստովանություններից մինչև անվտանգ ծառայություն և հաղթական օրեր առաջնագծում, նրան ճանաչողներից շատ անծանոթներն էին գրում լուսանկարը տարածում։ Արփի Բեկյանն է մանկավարժ պարուսուցիչը։ Մինչև պատերազմը մարզիչ էր, մարտական գործողությունների մասին լսելուն պես զինվորագրվեց, շարք կանգնեց։ Իմացել եմ ընկերներից միջոցով, երևի հաջորդ օրը միանգամից եկել գրանցվել եմ։ Գրանցումից էլ ամեն ինչ սկսվել է։ Սովորել են կռվել ու հաղթել, ընդ որում ոչ միայն ֆիզիկապես է կոփվել, այլև հոգեպես։ Անկախ ամեն ինչից հարդարված ու նույն ժամանակ սառնասրտորեն է պատժելու ահաբեկիչներին։ 10-11 օրա գալիս եմ, սովորել ենք առաջի բուժօգնություն, տակտիկա, հոգեբաններն են մեր հետ աշխատում, ալպինիզմի դասեր ենք ունենում, զենքին ենք ծանոթանում։ Պատրաստ է առաջադրանքը կատարել անկախ եղանակից ու գտնվելու վայրից, հարթավայրում էլ հաջողության կհասնի, լեռներում էլ, անտառներում էլ։ Ծանոթանում ենք, թե ինչպես կարող ենք ինչ-որ պատասպարվել, որտեղ կարող ենք, ոնց կարող ենք ինքներս սարքել։ Առաջին բուժօգնություն ենք սովորել, արունահոսություն կանգնացնելու հետ կապված։ Արփի առաջարկն է հենց պատերազմը որպես մեկնակետ համարել ու զինվորագրել աղջիկներին, հաղթանակից հետո էլ գեղեցիկ կեսի զորախումբ ստեղծել, որ իրենք էլ զենք բռնել սովորեն ու տղաների կողքին կանգնեն։ Հիմա ես կարծում եմ, որ շատ լավ հնարավորություն է ու լավ վճակերտավոր, որ բոլորս պատրաստված լինենք ու կարծում եմ պետք չի տարանջատել այս պարագայում աղջիկներին։ Երեք, ժողով։ Այս օրերին Արփի լուսանկարը նաև հակառակորդն է տեսել, ներկայացրել է որպես ահաբեկչուհի հայկական բանակի վարձկան դիպուկահարուհի։ Մեկնաբանության կարիք չկա, Արփին ժպիտով է լսում ու ծիծաղով է արձագանքում հակառակորդի զառանցանքներին։ Չեմ ուզում մեկնաբանեմ, ուղղակի հերթական, ինչ ասեմ, ծիծաղալու է, ուղղակի ծիծաղալու է։ Պատերազմը կավարտվի հայի հաղթանակով, հայրենիքի պաշտպանությամբ։ Արփին ու մյուսները վստահ են, այդ ժամանակ էլ շարքային Բեկյանը կցուցադրի իր բուն մասնագիտական հմտությունները, բայց արդեն առաջնագծում խրամատում։ Հաղթանակի օրը միասին քոչարի կպարենք։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ։